Մարմաշենում սպանված 21-ամյա երիտասարդի ընտանիքը վստահ է, որ գործով կալանավորված Հովհանես Խաչատրյանը միայնակ չի գործել։ Դեպքը տեղի էր ունեցել մայիսի 27-ին։ Ընտանիքի փաստաբանը նախաքննական մարմիններից պահանջում է պարզել միջադեպի բոլոր մասնակիցներին։ Ունենք նաև ստացված տվյալներ, որ այնտեղ բացի այդ դեշնական վեճից նախ եղել է մի հատ ընտանու վեճ, հետո այդ վեճը բաժանել են, հորդորել են, հետո խումբ-խումբ այդ վեճերը շարունակվել։ Մենք վստահ ենք, որ մի հոգի չի մասնակցել կոնկրետ Զարզան Մանուկյանի վնասվածքի պատճառ։ Քնչական կոմիտեի տարածած հաղորդագրության համաձայն Մարմաշենի ֆուտբոլի խաղադաշտում մարմաշենցի և Վահրամաբերձի երիտասարդները վիճել են խաղի կանոնները խախտելու շուրջ։ Վեճը շարունակվել է նաև խաղադաշտից դուրս։ Թիմերի միջև վեճը պարզաբանելու նպատակով նույն երեկոյան Մարմաշեն գյուղի 17-ամյա բնակիչը և խաղադաշտ ժամանած 21-ամյա երիտասարդը մյուսներից առանձնացել են ֆուտբոլի դաշտի կողքի դպրոցի մոտ։ Զրույցի ընթացքում կյանքից զրկելու դիտավորությամբ Մարմաշեն գյուղի 17-ամյա բնակիչը բռունցքներով բազմաթիվ հարվածներ է հասցրել 21-ամյա երիտասարդի գլխին, այնուհետև գցելով գետնին շարունակել է հարվածել։ Ստացված վնասվածքներից 21-ամյա երիտասարդը հիվանդանոցի ճանապարհին մահացել է, իսկ Մարմաշեն գյուղի 17-ամյա բնակիչը կալանավորվել։ Սպանվածի քույրը լրագրող Հեղինե Մանուկյանը Մարմաշեն համայնքի ղեկավար Կարեն Արշակյանին մեղադրում է ապատեղեկատվություն տարածելու մեջ։ Ըստ նրա, համայնքի ղեկավարը լրատվամիջոցներին ասել է, որ երիտասարդը հանկարծամահ է եղել ֆուտբոլ խաղալու ժամանակ, մինչդեռ Զարզանդ Մանուկյանը ֆուտբոլ չի խաղացել, ընկերոջից հաղորդագրություն ստանալով է գնացել խաղադաշտ։ Հարազատները կասկածներ ունեն, որ համայնքի ղեկավարի ազգականներից մեկն է վիճաբանության մասնակից ու դրանով է պայմանավորված նրա հայտարարությունները։ Ինձ շատ հետաքրքիր է, թե ինչ է մտածել հենց այդ պահին, երբ որոշել է կայքերին դատաբժշկական փորձաքննության արդյունքներից առաջ ընկնելով տեղեկատվություն հաղորդել, բայց ընդամենը կարելի էր ասել երևի, կասկածում եմ, մի գուցե ասում են, բայց չէ, շատ վստահ ինքը ասում է, որ Զարզանդը հանկարծամահ է եղել, առանց մտածելու հետևանքների մասին։ Նաև ինֆորմացիա ունենք, որ հիվանդանոցում, երբ որ հավաքված են եղել բոլոր նույն Վարամաբերդ գյուղի երեխաները, ոստիկանությունից առաջ պարոն Արշակյանը զրուցել է այդ բոլոր երեխաների հետ։ Ոստիկանները են այդտեղ ներգակել, ոստիկաններին հորդորել, որ տեսեք, ես անձիկել են եղել անմիջապես, որպես վգա ես անձանց հարցաքննեք։ Մարմաշեն համայնքի ղեկավար Կարեն Արշակյանը հրաժարվեց պատասխանել ժամը լրատվականի հարցերին, նշելով պարզաբանումներ կտա գրավոր և այն կտեղադրի համայնքապետարանի կայքում։ Իրավապահ մարմինները զբաղվում քննչական մարմինները։ Դիմեք ընդեղ ձեզիկը պատասխանը։ Չունեմ հարցերին պատասխանելու ոչ մի բան։ Հեղինե Մանուկյանի պատասխանը կուղարկեմ գրավոր, նաև մեր կայքի մեջ կենի կարող մենք ծանոթանալ։ Սպանվածի իրավահաջորդները պնդում են նաև, որ Մարմաշեն համայնքի ղեկավարը խախտել է պարետի որոշումները թույլ տալով համավարակի պայմաններում ամեն օր 30-ից ավելի երիտասարդների հավաքվել ու ֆուտբոլ խաղալ։ Զարզանդ Մանուկյանի իրավահաջորդները սպասում են նրա մահվան դատաբժշկական եզրակացությանը։ Լիանա Ներսիսյան, Ալլա Բաղդասարյան, ժամը լրատվական։